Nej, men han var så jævn i. Jeg er ret sikker med, at han var også lidt sådan, men jeg prøver jo ikke igen til tull. Særlig, det gør sig tykker jo ham, men med ham var sådan en bade, hvor vi vet, at det er evigt til hos mig selv, jeg tror det er jeg gjort, men når jeg var gørs, vi kunne se, Հայաստանը հանդես է գալիս կնոջ երեցիկ դեմքով։ Ուստի մենք համասարանը միշտ էր այդպիսի դեմքը ունեցել և մենք շատ ուրախ ենք, որ ոչ միայն գեղեցկությունը, այլ նաև իմաստությունը կարծես թե անբաժան են։ Սրտար շնորհավորում եմ ձեզ և որպեսզի այսօր ուղի ինչ որ ձևով տարբերվի սովորականից, ես շնորհակալություն եմ հայտնում կազմակերպիչներին, նրանք որոշեցին, որ դա պիտի լինի երգով, գեղեցիկ երգով, շնորհակալություն ովքերով արձագանքել են ներկավին և կներկայացնեն, գեղեցիկ երգով և գեղեցիկ նկարներով, դրանից հետո մեզ սպասելու է ցուցահանդեսը։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ ձեզ և շնորհակալություն եմ հայտնում կազմակերպիչներին և հյուրերին, ովքերով արձագանքել են այս մեր հրավերին։ Հարգելի ռեկտոր, դասախոսներ, ուսանողներ, հարգելի հյուրեր, այսօր ինձ հաճելի հնարավորություն է վիճակված ներկայացնելու ձեզ Երևանի պետական կոնսերվատորիայում արդեն 3-րդ տարին դասական երգեցողություն դասավանդող երիտասարդ տաղանդավոր երգչուհի, Իտալիայի Սիենա քաղաքի Գիջիանա երաժշտական ակադեմիայի մրցույթի դափնեկիր, նույն ակադեմիայի պրոֆեսոր, համաշխարհային օպերային երգեցողության գերաստղ Ռայնա Կաբայվանսկու վարպետության դասընթացների հաղթող դիպլոմանտ Գոհար Ներսիսյանին։ Ներսիսյան երաժշտական ակադեմիայի նախաձեռնությամբ գարնանային տոների կապակցությամբ կազմակերպված այս համերգի համար Գոհար Ներսիսյանը հետաքրքիր ծրագիր է պատրաստել։ Դասական երաժշտության անմահության գաղտնիքը նրանում է, որ այն ստեղծվում է հանճարների կողմից, հիմնվելով տարբեր ազգերի դարերի խորքը գնացող արժեքների վրա։ Միայն մեկ օրինակ, քչերը գիտեն, որ Ջուզեպե Վերդին իր հանճարեղ Այդա օպերան գրելիս հիմնվել է հինավուրց եգիպտական երաժշտության վրա, որն իր հարմոնիաների ճոխությամբ զարմացրել է նրան։ Բավական է նշել այդ օպերայում հնչող հաղթական քայլերքը, որը Վերդիի կողմից գրեթե մշակման չի ենթարկվել։ Նույնը կարող ենք ասել Կոմիտասի, Արամ Խաչատրյանի և բոլոր ժամանակների մեծագույն կոմպոզիտորների մասին։ Համերգը սկսում ենք տեղափոխվելով 19-ից 20-րդ դարերի Իտալիա և կլսենք Պուչինի օպերաներից մի փայլուն արիա։ Այն Պուչինի, որն առաջին անգամ լսելով Վերդիի Այդա օպերան, բացականչեց. Աստված հպեց ինձ իր ճկույթով և ասաց. «Գրիր թատրոնի և միայն թատրոնի համար»։ Եվ Պուչինին գրեց ու ստեղծեց օպերային արվեստի այնպիսի գլուխ գործոցներ, ինչպիսիք են Մանոն Լեսկոն, Բոհեման, Տոսկան։ Մենք կլսենք Լաուրետայի մեներքը Ջիանի Սկիկի օպերայից։ Հաջորդ համարում կունկնդրենք 18-րդ դարի սիրային քնարեկության չգերազանցված վարպետ Աշուտ Բանաստեղծ Սայատնովայի «Քանի որ ջանին» ստեղծագործությունը, մշակված մեկ այլ հանճարեղ հայ կոմպոզիտոր Առնո Բաբաջանյանի կողմից։ Thank you.
18-րդ դար, մեծ երաժիշտների և կատարողների երկիր, լավագույն երաժշտական թատրոնների և հրապարակների երկիր, և անմիջապես մեր երևակայության մեջ հառնում է մեծագույն երաժիշտ Վոլֆգանգ Ամադեոս Մոցարտի կերպարը, որի երաժշտությունը միաժամանակ թե թեթև է, թե քնքուշ, թե անկշիռ և անսահման, ինչպես աշխարհը. Գոհարի կատարմամբ դուք կլսեք Մոցարտի «Ցնծացեք, ուրախացեք» ստեղծագործությունը. Այն գործը, որը կհնչի Մոցարտից հետո, դա Վարդը հայտնի ռոմանսն է։ Նրանում հրաշալի կերպով միավորվել են երեք մեծերի անուններ. Վոլֆգանգ ֆոն Գյոթե, բանաստեղծներից մեծագույնը, որի խոսքերի թարգմանությունը գերմաներենից հայերեն կատարել է հայ ազգի մեծ հանճար Հովհաննես Թումանյանը, հոգեզմայլ երաժշտության հեղինակն է Ռոմանոս Մելիքյան։ Ռոմանոս Մելիքյան, Վարդը։ Oh, no.
Այժմ կլսենք պոպուրի, կազմված 19-րդ դարի ֆրանսիացի և 20-րդ դարի մեքսիկացի կոմպոզիտորներ Լեո Դելիբի և Պավլո Լունայի ստեղծագործություններից։ Լեո Դելիբի անունը ոսկյա տառերով է գրված օպերային և բալետային արվեստի պատմության մեջ։ Նրա լակմե օպերան կոմպոզիտորական վարպետության փայլուն ապացույցն է։ Այսօր Գոհար Ներսիսյանի կատարմամբ կհնչեն Դելիբի «Կադիքսի օրորտները» և Պավլո Լունայի «Ես Իսպանիայից եմ» ստեղծագործությունները, և մենք ևս մեկ անգամ կհամոզվենք տարբեր ազգերի բարձր արվեստի համադրելիությանը և ներդաշնակությանը։ Տեղափոխվենք 19-րդ դարի Ռուսաստան համոզվելու համար, որ Ալեքսանդր Պուշկինի հանճարեղ բանաստեղծությունը որքան համարժեք է մարմնավորվել Անտոն Ռուբինշտեյնի երաժշտության մեջ, կհնչի բարձր զգացմունքով հագեցած գիշեր ռոմանսը։ Thank you.
Thank you.
Մեր սիրելի հայրենիքը, որքան որ տարբեր է, այնքան էլ հետևողական է ազգային ոգու արտացոլման հավերժական արժեքների ստեղծման մեջ։ Կհնչի շարական, որը հայտնի է դեռևս 14-րդ դարից։ Այս ստեղծագործությունը Իտալիայում առաջին անգամ հնչեցրել է Գոհար Ներսիսյանը, հաճելի անակնկալ մատուցելով և իր կատարողական վարպետությամբ զմայլելով համերգին ներկա բարձր և նրբաճաշակ երաժշտեսեր հասարակությանը ու մասնագետներին։ Շարական, ուր ես, Մայրին։ Եվ նորից Ավստրիա, 19-րդ դար, ունկնդրենք վալսերի և օպերետների հանրահայտ հեղինակ Յոհան Շտրաուսի լուսավոր ու կենսախինդ երաժշտությունը, Ադելի քարյակները Չղջիկ օպերետից։ Ja, genau, für sich.
America, Միացյալ Նահանգներ, 1931 թվական. Fabian Andrei e Wilbur Schwanti mi gheretic stetsagortutyun. Երազիր, mi փոքր երազիրի մասին. Երկ, որը համարվում է Ամերիկայի 20-րդ դարի 100 ամենանշանակալից երաժշտական ստեղծագործություններից մեկը։ Ապա դուք կլսեք ռուսական սալոնային մի ռոմանս։ Այդպիսի ռոմանսները շատ ընդունված էին Ռուսաստանում 19-րդ դարում։ Այժմ էլ այդ ռոմանսները գերում են մեզ իրենց քնքշությամբ, թեթևությամբ ու հուզականությամբ։ Քեյ Սուրին, ոչ, ոչ, ոչ։ Yeah.
Ել նորից Ամերիկա, Ամերիկան հայի հայացքի և ոգու միջով։ Դուք երևի կռահեցիք, որ խոսքը գնում է 20-րդ դարի ամերիկյան մեծ գրողի, մեծ հայի Վիլյամ Սարոյանի մասին։ Իսկ ինչ կապ կա մեր համերգի հետ։ Ձայն կապն է, որ տաղանդավոր մարդը տաղանդավոր է ամեն ինչում։ Այդ մարդը ժամանակին 1939 թվականին մեր ազգի մեկ այլ տաղանդավոր ներկայացուցիչ Իզարմիկ երգահան Ռոզ Բաղդասարյանի հետ մի երգ է ստեղծել «Իմ տուն եկեք» վերնագրով։ 1951 թվականին այն հնչել է Ռոզմարի Քլունիի կատարմամբ, որը հանրահայտ հոլիվուդյան կինոաստղ Ջորջ Քլունիի հորաքույրն է և անսպասելի հաջողություն է ունեցել, դառնալով աշխարհում ամենաշատ կատարվող երգերից մեկը։ Այն մինչև այժմ շարունակում է սիրված մնալուն կնդիրների կողմից։ Տարբեր տարիներին այդ երգն իրենց երգացանկում ընդգրկել են Էլլա Ֆիջերալդը, Արետա Ֆրանկլինը, Ռեյ Չարլզը, Մադոննան և ուրիշներ։ Իսկ վերջում նորից Իտալիա, 19-րդ դար, մեծ օպերաների, մեծ երաժիշտների հայրենիք։ Օպերային արվեստի ամենափայլուն դեմքերից մեկը՝ Ջոակինո Ռոսինի։ Ամբողջ աշխարհը ճանաչում և սիրում է նրան առաջին հերթին երաժշտական հրաշքի, Սևիլյան Սափրիչ օպերայի համար։ Մեր հայրենիքի, մեր համերգի վերջում Գոհար Ներսիսյանը ձեզ կներկայացնի Ռոսինիի անմահ նեոպոլիտանական տարանտելա ստեղծագործությունը։ Thank you.
բոլորի կողմից շնորհակալություն հայտնել Գոհար Ներսիսյանին եւ Դաշնակահար Արմեն Աղաջանյանին հոյակապ համերգի համար եւ նրանց մաղթել հետագա ստեղծագործական հաջողություններ։ Բրավո Գոհար։